Երկչուհի Սոնան այն հանրային մարդկանցից է, ով իր անձնական կյանքը հեռու է պահում հանրության աչքից։ Առաջին ամուսնության, ապա նաև ամուսնալուծության մասին Սոնան գրեթե չի խոսում։ Ավելին խոստովանում է, որ չի սիրում խոսել անձնականի մասին։ Վերջերս իր հարցազրույցներում Սոնան խոստովանել է, որ ինքը մի օր պարզապես հասկացավ, որ առանց երաժշտության չի կարող։ «Ես առանց երաժշտության չեմ կարող, խեղդվում էի ու վերջ. Անբացատրելի կախարդանք կա երաժշտության մեջ. Բեմն ինձ համար սրբություն է»։ Սոնան խոստովանել է, որ երբեք չի զղջացել, որ ընտրել է բեմն ու երաժշտությունը։ Սոնան անդրադարձել է նաև ավտովթարին, որից հետո խոսակցություններ էին պատտվում երկչուհու պլաստիկ վիրահատության մասին։ «Գրում էին 77 հատ պլաստիկ վիրահատություն եմ արել, ես ասում էի, չգիտեի, որ այդքան ուրոտ էի, որ այդքան պլաստիկ վիրահատության եմ դիմել. Ես բեմի մարդ եմ, եթե պլաստիկ վիրահատությունների կարիք լինի, ես կանեմ ու կասեմ այդ մասին, իսկ վթարը եղել է, բայց կարևորը ողջ առողջ եմ»,» անկեղծացել է Սոնան։ Երկչուհու խոսքով ինքն արդեն սովորել է իր անվան հետ կապված տարբեր ասեկո սեներ լսելուն։ Ավելենք, որ Սոնան իր հարցազրույցներից մեկում պատմել է, որ տարիներ առաջ մարդիկ ծաղկե պսակներ էին տարել շարմ ընկերության մուտքի մոտ։ Երբ դուրս էին եկել ու հարցրել, թե ինչ են անում, պատասխանել են, որ եկել են ցավակցելու։ Եղել է անգամ դեպք, որ երկչուհու հարազատները չարեն ցավանի զանգել ու ցավակցել են լսելու, որ Սոնան մահացել է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։